Ինչա հիմա ոչ մի բանով աչքի չի ընկել։ 25 տարեկան, մոտոցիկլետ ունի, ծնողները Եվրոպաներում են, ինքը ապրում է պապական տանը։ Մեղքս գալիս այդ տղեն։ Խի։ Այսինքն ընդեղ հետաքնություն է գնում։ Ուղղակի նրվայնանում, որ դու աշխատանք ես ասում դրան։ Ինչ դպրոց դրա։ Մեր կողմերում միան դերասանական դպրոց է բացը։ Ես էլ եմ ուզում դերասան դառնալ։ Դա իրավիճակը պատկերացրու։ Երեխեք, ծանոթացեք, ձեր խմբի նոր աշակերտն է։ Չէ, ապերս, ես այդ տեղը չի։ Դու բավական գիտես ես ում տղեն եմ։ Ուշարդ եմ, որ սրանից հրաժարվենք։ Գիտես, շուտով ամեն ինչ կկարգավորվի։ Ինչ։